Բաստուր մաչոներ ջան, հիմա մենք միսը չամանից հանում ենք, արդեն լավ հասունացել է մեր միսը, չամանը վերցրել է։ Մենք պատրաստել ենք չեչոտ չաման, չեչոտ բաստուրմայի չաման, դրա համար է մեր մոտ ջրիկ։ Կոմենտների մեջ գրում են, որ չամանը ջրիկ է, մենք միտումնավոր ենք ջրիկ արել, որովհետև 3 անգամ, 4 անգամ մենք թաթախելու ենք։ Այս տեսակի բաստուրմեն պետք է ջրիկ լինի։ Իսկ քսովի բաստուրմեն ինքը միանշանակ պետք է պինդ լինի։ Մենք սարքել ենք չեչոտ բաստուրմայի համար։ Ինքը այ այսենց պետք է ջրիկ լինի։ Կախում ենք կռիչոկով, շատ լավ, բերեցինք։ Վերջ, թողում ենք ինքը արդեն չամանը պետք է մեկ օր մնա, ինքը չորանա միսը, չամանը պետք է ծորա, իրան ինչքան որ անհրաժեշտ է, ինքը կպահի իրա վրա։ Մենք շարունակելու ենք թաթախելը 3-ից 4 անգամ։